Արգավանդի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Գրիգոր Քահանա Հովանիսյանն այսօր չցանկացավ մեկնաբանել, թե ինչն էր դրդել օրեր առաջ եկեղեցում քարոզի ժամանակ կասկածի տակ դնել պատվաստումների արդյունավետությունը։ Պատվաստվենք, չպատվաստվենք, չինականը, ռուսականը, անգլիականը, էս թեստ հանձնենք, ինչ սուտ բաներա, ամեն ինչ մի բանի համար, ապաշխարության համար։ Մայրաթորի եկեղեցական հայեցակարգային հարցերի գրասենյակի տնորեն Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը ազատության հետ զրույցում ասաց. «Դա մասնավոր դեպք է եղել, Մայրաթորը երբեք պատվաստումների դեմ քարոզ չի արել»։ Ասաց հայ առաքելական եկեղեցու բազմաթիվ հոգևորականներ, այդ թվում ամենայն հայոց կաթողիկոսը արդեն պատվաստվել են, ինքն էլ պատրաստվում է պատվաստվել։ Մայրաթորը մտածում է, որ իր հավատացյալները ազատ են ընտրություն կատարելու, ընդունելու դեղամիջոցը կամ չընդունելու, բայց երկու դեպքում էլ մեր հավատացյալները պիտի իմանան, որ ունեն պատասխանատվություն դիմացինի կյանքի նկատմամբ, որովհետև մեր ազատությունը և մեր դիմացինի առողջությունը, այդ երկուսը պիտի զուգորդվի։ Հիվանդությունից ամեն օր տասնյակ մարդիկ են մահանում, սա մտահոգում է մեր եկեղեցուն, ասում է Վազգեն Սրբազանը շարունակելով. «Հարկավոր է, որ յուրաքանչյուրը պատասխանատու մոտեցում ունենա»։ Ուրեմն նշանակում է, որ եթե այսօր բժշկությունը մեզ առաջարկում է բուժման և այս ամբողջ հիվանդություններից ձերբազատվան ճանապար, մենք կարծում եմ պիտի նայենք բժիշկների ասացներին և փորձենք ճիշտ որոշումներ կայացնել։ Ինքը Արգավանդի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվը չհստակեցրեց, ինչ փաստերի վրա էր հիմնվել, երբ դիմելով հավատացյալներին ասել էր, թե Աստված է կորոնավիրուսն աշխարհ ուղարկել, ուստի բժշկության առաջարկած լուծումները արդյունավետ չեն կարող լինել։ Մայրաթորի եկեղեցական հայեցակարգային հարցերի գրասենյակից փոխանցեցին, միջադեպի մանրամասներից տեղյակ չեն, բայց հորդորում են եկեղեցականներին պատասխանատու լինել իրենց խոսքի և հավատացյալների առողջության նկատմամբ։ Մեր հոգևոր սպասավորներն էլ պիտի շատ ուշադիր լինեն իրենց արտահայտությունների մեջ, որովհետև հետևորդներ ունեն իրենք, իրենց եկեղեցիներում և էմոցիոնալ տրամադրություններով խոսելով մենք կարող ենք նաև մեծ վնաս հասցնել։ Ինչպես ասացի, այդ ազատությունը նաև պատասխանատվություն է մեզանից պահանջում, ուստի և յուրաքանչյուրս պիտի պատասխանատու լինենք միմյանց նկատմամբ և մեր խոսքերի մեջ նաև լինենք շատ զգուշավոր։ Իրարամերժ այս հայտարարությունների փոխարեն հայաստանյան եկեղեցին կարող էր վարակի դեմ պայքարի առաջամարտիկներից մեկը լինել, ասում է հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանը։ Կան երկրներ, որտեղ եկեղեցին շատ կարևոր դերակատարում է ունեցել, այդ թվում նաև այդ դերակատարման շնորհիվ իրենք ունեն շատ լավ ցուցանիշներ։ Օրինակ Եվրոպայում ամենաշատ պատվաստված պետություններից մեկը դա Իռլանդիան է, որը հայտնի է որպես հավատացյալ կաթոլիկ շատ ուժեղ եկեղեցի ունեցող մի պետություն, ու այնտեղ եկեղեցին առանձնահատուկ իր աջակցությունն է հայտնել պատվաստման գործընթացին։ Իսկ Հայաստանը պատվաստման ցուցանիշով շարունակում է վերջինը մնալ տարածաշրջանում, մինչդեռ հիվանդացության ու մահվան դեպքերը աճում են օր-օրի։ Միայն անցած 7 օրերին, ըստ առողջապահության նախարարության, COVID-ից մահացել է 250 մարդ, վարակակիրների թիվը մեկ շաբաթում ավելացել է ավելի քան 13,000-ով։ Առողջապահական համակարգը գերլարված վիճակում է, մահճակալային ֆոնդը սպառման եզրին է, այսօր Facebook-ում գրել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։